Հուսիսյանին, որպեսի մեզ ընդհանուր ներկայացնի այս ընթացքում, ինչ է բարձրաձայնել Հայաստանը միեդում, ինչ խնդիրներ ուրենք հասել այդ բարձրաձայնման գործընթացում, այդ գանգատների դիտարկման կամ այդ դիմումների դիտարկման գործընթացում, եւ մյուս արդեն մեր մյուս բանախոսները կկիսվեն իրենց դիտարկումներով, խնդրեմ պարոն Կիրակոսյան։ Շնորհակալություն։ Իհարկե, կարծում եմ արդեն իսկ հրապարակային մաղագին բան ասվել էր եվրոպական դատարան, թե ինչ բնույթի պահանջները ներկայացրել Հայաստանի կողմից ես վերջին երկու ամսվա ընթացքում, բայց ընդհանուր համփոփեմ, սկսած առաջին օրվանից, 27-ից սեպտեմբերի, առաջին դիմումը, որ ներկայացրել էր միջանկյալ միջոցի վերաբերյալ դիմումներ, որի հիմնան վրա բավարարվեց արդեն որոշում կայացրել դատարանը 29 սեպտեմբերի, այնուհետև երկրորդ որոշումը եղավ օկտեմբերի 6-ին, և սկսած այդ սեպտեմբերի 27-ից ամբողջ մեկ ամսվա ընթացքում կարելի ասել գրեթե ամեն ռեժիմով ներկայացնում էին իդրում ան մեր ներկայացրած դիմումին, սկզբնական միջանկյալ միջոց կիրառման մասին դիմումին, և արդեն կայացրած որոշմանը իդրում ան լրացուցիչ ապացույցներ և լրացուցիչ փաստարկներ, որոնք հիմնավորում էին Ադրբեջանի կողմից միջանկյալ միջոցի, ինչպես նաև կոնվենցիայի խախտումների, նաև մարդասիրական իրավունքի խախտումների մասին։ Այդ պարզը խոսքը գնում էր առաջին հերթին պարբերական թիրախավորումները քաղաքացիական օբյեկտների, քաղաքացիական բնակավայրերի թիրախավորումը քաղաքացիական անձանց, և նաև ներկայացվել են բավականաչափ պապացույցներ, որոնք վերաբերվում էին Թուրքիայի ներգրավվածությանը վարձկանների օգտագործման միջոցով, և դրանք, որ ընթացս արդեն օկտեմբերի ընթացքում, առաջին մեկ երկու-երեք շաբաթվա ընթացքում ավելի, այսպես ասած, ապացույցները բազմապատկվեցին։ Հաջորդ փուլը, կարելի ասել, երբ որ կամ հաջորդ տեսակի պահանջները, որ եվրոպական դատարանը ներկայացրել են, վերաբերում են ադրբեջանական իշխանության կամ վերահսկողության ներքո անցած քաղաքացիական կամ զինվորական անձանց, առաջին դիմումը ներկայացրել ենք օկտեմբեր ամսին դեռ, և երկրորդ անգամ դիմեցինք նոյեմբերի 11-ի դեպքի վերաբերյալ արդեն նոյեմբեր ամսվա մեջ, և արդյունքում մենք ունենք մեկ միջանկյալ միջոց կիրառելու որոշում այս կոնկրետ 9 անձանց մասով, 9 զինվորականների մասով, որով նաև ժամանակ էր տրվել Ադրբեջանի կառավարությանը ներկայացնելու մանրամասն տեղեկատվություն իր մոտ պահվող այդ անձանց առողջական վիճակի, պահման պայմանների և այլ մանրամասների վերաբերյալ. Ժամկետները ցավոք սրտի Ադրբեջանը բազմիցս խախտել էր, և անթերապես պատերազմի ընթացքում ենք շատ ասած առամարական վերաբերմունքի ընթերցորում դատանի ցանկացած պահանջին, և նաև էր արդյունքը, որ դատանը կիրառեց որոշում կայացրեց միջանկյալ միջոցը կիրառելու, քանի որ դատանի կողմից ներկայացված տեղեկատվություն տրամադրելու պահանջները պարբերաբար անտեսվում էին։ Եվ այս պայտրությամբ մենք ժամկետ ունենք մինչև ամսի 4-ը, այսինքն վաղը, որ Ադրբեջանը պետք է ներկայացնի կոնկրետ անձանց վերաբերյալ մանրամասն փաստարկված տեղեկատվություն։ Եվ մի քանի օր առաջ նաև ներկայացրել ենք մի քիչ ավելի մեծ խմբի վերաբերյալ էլի ռազմագերիների, ենթադրյալ ռազմագերիների վերաբերյալ պահանջ, այս պահին մանրամասները դեռ չեն բացի, մինչև որ չստանանք ավելի հստակեցումներ։ Թերևս այսքանը, որովհետև հիմնական ներկայացված պահանջները վերաբերվում էին հրատապի միջանկյալ միջոց կիրառելու պահանջներին, բայց զուգահեռ նաև դրան ընթացել է ապացույցների հավաքման բավականին մանրակրկիտ գործընթաց, որոնք էլի դատարան անընդհատ ներկայացվել են և էլի շարունակել ենք ներկայացնել, և նաև այդ ուղղությամբ նաև աշխատանքներ են տարվում շարունակական ապացույցները հավաքելու և ամբողջականացնելու ուղղությամբ։ Այսքանը, եթե